հանրապետական կոմիտեի ներկայացին երեք ձեր ազգանունները։ Վարդանյան, կոնկրետ նույնականացման հետ կապված, որի մասին դուք խոսեցիք, այդ ԴՆԹ-ը ծնողները չեն ստանում եզրակացությունները, մեզ շատ են բողոքում, որ հաստատող փաստաթուղթը, որ դա իրենց որդու նույնականացման արդյունքներն են։ Եվ դրա բացատրությունը կուզենայի լսել, ուզում եք պատասխանեք երկրորդ հարցը, շատ են բողոքել, որ չեն տրամադրվում, օրինակ կարող եմ, ուղղակի ընդեղ օրինակները կարող եմ բերեմ, նայեք, այդ հիշում եք ավտոբուսի այդ ներողություն Ուրալում այրված զինվորների 17 զինվորի դեպքը, որ ոչ մի ծնող չի ստացել այդ նույնակ եզրակացությունները։ Երկրորդ հարցն էլ հարուցված քրեական գործերից կուզենայի ասել, թե մեծ թաղերի զոհերի, 9 զոհերի հետ կապված կա հարուցված քրեական գործ, ես նկատի ունեմ հենց նրանց մահվան հանգամանքները քննող այդպիսի խումբ կա ձևավորված քնչական, և այդ ընթացքի մասին որևէ տեղեկություն հայտնեք մեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ինչ վերաբերում է դատագենետիկական փորձաքննություններին, հա, ես ինքս կներկայացնեմ քնչական կոմիտեի որպես վարդն իրականացնող մարմնի դիրքորոշումը։ Վարդն իրականացնող մարմինը նշանակում է փորձաքննություն, նշանակելու կայացնում է փորձաքննություն նշանակելու մասին որոշում, և դրա կատարումը հանձնարարում է համապատասխան փորձագիտական հիմնարկին։ Այն պարագայում, երբ փորձագետը ավարտում է փորձաքննությունը և տալիս է եզրակացություն, եզրակացությունը ստանալուն պես վարդն իրականացնող մարմինը 13 ժամկետում ծանոթացնում է տուժողի իրավահաջորդին կամ տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչին։ Խնդիրը ինչում է կայանում, մենք այս հարցը բարձրացրել ենք բազմիցս և խոսել ենք դատաբժշկական փորձաքննությունների գիտագործնական կենտրոնի և ղեկավարի պարոն Բիշյանի և համապատասխան փորձաքննություն իրականացնող գենետիկական փորձաքննությունների բաժնի աշխատակիցների հետ։ Առաջին իսկ օրերից ես նշեցի զոհերի թիվը 3822, անհատապես, եթե անձով մենք նշենք, 1431-ը նշված 3822-ից նույնականացվել են գենետիկական փորձաքննությունների արդյունքում։ Սակայն 1431-ից, դա անձ է, նույնականացվել է երկու ծնողով, միգուցե 3 եղբայր, հայր, մայր, եղբայր, քույր, երեխա, ովքեր որ ԴՆԹ-ը նմուշ են հանձնել։ Մի անձը նույնականացվել է տարբեր մասունքներով, այսինքն մի նույնականացում չի, և սա բազմապատկելով կհասկանաք, որ մի քանի հազար փորձաքննության մասին է խոսքը, և մեր փորձագիտական կենտրոնի հնարավորությունները միաժամանակ 24 ժամյա ռեժիմով, 24/7 ռեժիմով կատարել և փորձաքննություն, և զուգահեռ նաև եզրակայություն գրել, դա ֆիզիկապես հնարավոր չէր, կամ պետք է հիմա օրինակի համար մենք ունենայինք բազմաթիվ մարմիններ, որոնք դեռևս փորձաքննության չեն ենթարկվել, և ունենայինք եզրակայություններ, կամ ունենայինք նույնականացումներ, որը կատարվում է համապատասխան սարքավորման միջոցով, և ունենում ենք մենք ի հավաստումը դրա ստանում ենք կոնկրետ հստակ նույնականացման վերաբերյալ սարքավորման տված պատասխանը, որը ընդհանրապես ներառվում է եզրակայությունում, նկարագրվում է բժշկական տերմիններով և վերջում տրվում է նույնականացման հավաստիացումը, մենք այդ փաստաթուղթը ապարատից դուրս եկած, մենք այդ փաստաթուղթը ստանում ենք որպես փորձաքննության նախնական տվյալ, և դրա հիման վրա հաստատում ենք նույնականացումը։ Մենք չունենք բոլորի եզրակայությունները բոլոր անձանց վերաբերյալ, և պատրաստել չի, որովհետև ֆիզիկապես մի քանի անձ չեն կարող այդ ծավալի եզրակայություններ կայացնել։ Այն պարագայում ես կխոսեմ քնչական կոմիտեի անունից, ես ուղղակի ասի այն, ինչ որ մենք քննարկել ենք փորձագետների հետ, և այն դիրքորոշումը, որ նրանք մեզ են հայտնել, ես դա ձեզ հայտնեցի,
Իսկ ինչ վերաբերում է որպես վարույթ իրականացնող մարմին, մենք ստանում ենք եզրակայությունը եւ անմիջապես ծանոթացնում ենք հարազատին։ Էնպես չի լինում, որ մենք ստանանք եզրակայությունը եւ դա մնա օրեր, շաբաթներ, ամիսներ։ Կարծում եմ բավարարեց ձեզ պատասխանը, ինչ վերաբերում է ինչ վերաբերում է երկրորդ հարցին, տեսեք, դեկտեմբերի 12-13 հինթաղեր խծաբերդ հատվածում նոյեմբերի 9-ին կնքված եռակողմ հայտարարությունից պատերազմի ավարտից հետո մենք ունեցանք Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների կողմից իրականացրած ագրեսիայի ակտ, որի հետևանքով մի քանի անձ ստացան տարբեր աշճանի վիրավորումներ, 9 անձ զոհվեցին մնալով դիրքերից մեկում, թիվ 137 դիրքում, 2 անձ այդ նույն դիրքի անձնակազմից գերեվարվեցին, եթե չեմ սխալվում, հուլիսի 12-ին վերադարձան։ Մենք այդ փաստով եւ առանձին հինթաղերով, որտեղ որ արմավիրի, այսպես ասած, մոբ ստորաբաժանումներ անցել էր պաշտպանության բանակի հրամանատարության ներքո եւ Խծաբերդում, որտեղ Շիրակի համապատասխան զորամասի մոբ ռեսուրսով ներձևավորված ստորաբաժանումներ ունենք հարուցված քրեական վարույթ, քրեական գործի շրջանակներում ունենք 3 մեղադրյալ ներգրաված անձ, Խծաբերդով ունենք գումարտակի հրամանատար, հինթաղերով ունենք գումարտակի հրամանատար, գումարտակի շտաբի պետ։ Այս պահին քննությունը իրականացվում եւ այսքանը կարող եմ ձեզ ասել, կարող եմ ասել, որ հաստատապես քննություն իրականացվում է եւ այդ բոլոր հանգամանքները զոհվելու եւ այն գործողությունները, որոնք հանգեցրեցին տվյալ անձանց շրջափակման մեջ մնալուն, զոհվելուն, իհարկե քննության առարկա են դարձված։ Տեսեք, ընտանիքների հարազատները դեպքին ականատես չեն եղել, ընտանիքի հարազատները կոնկրետ այդ իրադարձությունների վերաբերյալ իհարկե կան հարցակնված, ես հիմա անունով չեմ հիշի, բայց հաստատապես ինքս անձամբ եմ ընդունել, ոչ բոլորին, բայց ընդունել եմ հարազատներից մի քանիսին, դա բացարձակապես հարազատին հարցակննելը քրեական գործ քննելու հետ չի ասոցացվում, եթե հարազատին չենք հարցակնել, չի նշանակում, որ քրեական գործը չի քննվում։ Եթե մենք քրեական գործով մեծածավալ քննություն չլիներ, մենք չենք բավարարի։ Ունենք ականատես ՎԿ-ա ունենք, այո, 2 անձ, ովքեր ականատես ՎԿ-ա են եւ վերադարձել են։ Իսկ եթե մենք քննություն առած չլինենք, մենք չենք հատի այն շեմը եւ չենք կարող մեղադրել ներգրավել 2 անձի։ Շնորհակալություն, միայն մի նկատ առում, պարոն Վարդանյան, նման իհարկե շատ զգայուն թեմաների վերաբերյալ շատ կարող է նաև իրազեկումը պարբերական, ինչպես ասում եք, որ հայտարարության, այլ նաև ընթացիկ նկատի ունեմ հանրության մոտ պրոցեսի նկատմամբ, քննության գործընթացի նկատմամբ պարբերական իրազեկումը եւ անհրաժեշտ դա ամենակարևոր երաշխիքն է, ես հասկանում եմ զբաղվածությունը եւ այլն, բայց եթե դա առանձին պետք է լինի, որպեսզի մարդիկ իմանան, որ process-ը գնում, որ ասենք թե հարց ածակում, թեկուզ ՎԿ-ը հարցակվելա 5 ՎԿ-ա, չգիտեմ 10 ՎԿ-ա կամ 2 հոգի մեղադրյալ եւ այլն, մանավանդ որ նույնս եմ կրկնում, սա պատերազմական գործողությունների ժամանակ հանցագործությունների հիմքով քննությունը, այս ձևի ծավալով եւ այս ձևի վիճակով, հա, չի եղել, չենք ունեցել, իրապես չի եղել, շատ պատերազմական հանցագործություն դեռ այն ժամանակվա մնում են այդպես էլ չքննված, իհարկե, չգիտեմ վաղեմության ժամկետը կիրառում է թե չէ, բայց կարծես թե դա մնացել է մեր օրակարգում, գոնե այս անգամ նախաքննության ընթացքում, որտեղ վստահության խնդիրը շատ կարևոր է, ինչքանով է հանրությունը վստահում նախաքննության արդյունքներին, սա հիմնական բանն է, որը եթե մի, գիտեք ոնց է, 10 գործ հոյակապարելու դեպքը մի բան չարվեց, արդեն սկսում է բանանելը, հարց առաջանալ, բնականաբար, սա պետք է միշտ հաշվի առնի պատասխանության շեմը, բավական ուրեմն բարձր է։ Մենք ունենք